ստեղծեց։ Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի ազգային ժողովի ուղերձը. Հյուսիսային ուղղությամբ Ադրբեջանը անցերել լայնածավալ հարձակման ունինք զոհեր Արձերուն Հովանիսյան։ Այն հումանիտար օգնություն կփոխադրի Արցախ։ Ադրբեջանական կողմը կշարունակի թիրախավորել քաղաքացիական քնագավայրերը։ Մենք պետք է օգտագործենք բոլոր միջոցները մեզի պաշտպանելու համար, Հայաստանի Հանրապետության վարչապետը The Washington Post-ին։ Մագյան վտանգության խորհուրդը կոչ կնե անհապաղ դադարեցնել մարդերը։ Գարսի արփաճա ամբարտակին մեջ ջուրի մագարտակը նվազել է իդք ի հայտ եկերեն պատմական ավերակներ։ Ֆրանսիա ասկային ժողովի նախագահ բարոն Ռիչարդ Ֆերանին։ Բարոն նախագահ, 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմէ Արցախի հայ խաղաղապնակչության թեմ իրականացված միակողմանի հարցակումներեն ետք Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները լիաքումար նիստ անցկացուցերեն։ Նիստի ընթացքին ինձ լիազորություն տվին հաղորդել աշխարհի բոլոր խորհրդարաններուն, լրատվամիջոցներուն, ինչպես նաև հասարակության լայն շերտերուն մեր խիստ հդաբարդում Արցախի հայկական ազգային տարածքի թեմ Ադրբեջանի կողմէ ծրագրված հարցակումներու վերաբերյալ։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը գոչ կնե միջազգային հանրությանը և մասնավորապես Մինսկի խումբին դադարել Ադրբեջանի ագրեսիան, որը գխախտե միջազգային իրավունքը և օգնեն գասեցնել Հայաստանի քաղաքացիական բնակչության թեմ այդ հանցավոր հարցակումները թիվանագիտական ուղիներով գարկաբահություն և անհապաղ զինադադար հաստատելու նպատակով։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը գահայտնե, որ հարցակումները ծրագրավորված էին Ադրբեջանի կողմէ Թուրքիո-Փացահայ հայտաճակցությամբ։ Հարգ է նշել, որ Արցախի անկախ հանրապետությունը ունի իր տարածքներուն մեջ ավելի քան 10,000 տարի ապրող բնիկ բնակչություն, որու 95%-ը հայեր են, լիովին համապատասխան բնիկ ժողովուրդներու ինքնորոշման իրավունքին, որը ընդունվել է միավորված ազգերու կազմակերպության կողմէ 2007 թվականի սեպտեմբերի 13-ին։ Ինչպես միշտ Ադրբեջանի և Թուրքիան գխեղաթյուր են ճշմարտությունը ու պատմական փաստերը, անոնց կանխամտածված ռազմական հարցակումները իրականացվին միաժամանակ իրենց որպես զոհ ներկայացնելով։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը եւս մեկ անգամ գնշե, որ Ադրբեջանը որպես պատերազմական գործողություններ կատարող, իսկ Թուրքիան որպես հանցագից եւ հրահրող պատասխանատվություն կգրեն մարդկային գործերուն նյութական եւ բարոյական վնասներու համար։ Հայտնելով մեր խորին երախտագիտությունը ու բարեկամությունը գայունության և համաշխարհային խաղաղության շրջանակներուն փոխադարձ բարդավորությունները, Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ցեզի կհղի իր բարձր քնահանգի հավաստիացումները։ Լեոնարդո Բասմաջյան, Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ։ Արավոտյան հյուսիսային ուղղությամբ ադրբեջանական ուժերը անցերեն լայնածավալ հարձակողական գործողություններու, մասնավորապես ավիացիոն, հրեդանային և հրթիրային հարվածներ հասցուցած են։ Այս պահին այդ ուղղությամբ մարդեր կընթանան։ Հստակ պետք է ճշտենք, թե կգիրարվին բազմաթիվ միջոցներ, այդ թիվին հերահար ճիշտ միջոցներ, ԱԹՍ-ներ, մեծ քանակի հրեդանի, մեր զուս թորապաժանումներ հերոսապար գթիմակայեն, ունինք բնականապար զոհեր, որոնց մասին լրացուցիչ կհայտնենք։ Հակառակորդը ևս կգրե գորուսներ ինչպես կենդանի ուժի, այնպես էլ զրահատեխնիկայի, ջեբազրույցի ժամանակ նշեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արձերուն Հովանիսյանը։ Երևանի և մարզերու բնակիչներու կողմէ Արցախ ուղարկելու համար պատրաստված են տարբեր բարունակություն ունեցող արգղեր, Արմենպրեսի հաղորդմամբ Հայաստանի Հանրապետության ԱԻՆ-ը կդեղեկացնե, որ անոնք վարչական շրջաններու համայնքապետարաններու և մարզպետարաններու միջոցով կփոխանցվին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակներու նախարարությանը, քանի որ ԱԻՆ-ը հումանիտար արձագանքման գործողություններու իրականացման համակարգող լիազոր մարմին է։ Արտակարգ իրավիճակներու նախարար Ֆելիքս Ցոլակյանի հանձնարարությամբ աշխատանքային խումբ ստեղծված է, ստացված օգնությունը կդեսակ գավորվի և գխմբավորվի, որ մեր ետք համապատասխան ստորապաժանումները կպատրաստվին փերը հանցնել Արցախի մեր հայրենագիցներուն։ Ադրբեջանի զինված ուժերը կշարունակեն թիրախավորել քաղաքացիական բնակավայրերը։ Արմենպրեսի հաղորդմամբ այս մասին մամուլի ասուլիսի ժամանակ ասավ ԱՀ նախագահի մամուլի քարտուղար Վահրամ Բողոսյանը։ Այս պայթերությամբ ենթակառուցվածքներու առումով էական խնդիրներ չկան, դնդեսությունը կշարունակե բնական հունով զարգանալ։ Խնդիրները հիմնականը գծակին այդ հատվածները, որոնք հակառակորդի հրետագոծության տակ կգտնվին։ Այդ խնդիրները անմիջապես կլուծվին և կվերականգնվին բոլոր ենթակառուցվածքներու աշխատանքները, նշեց Բողոսյանը։ Ադրբեջանի ռազմաօդային ուժերը խարը մարտակարգով ռմբավիացիոն հարվածներ կհասցնեն Արցախի պաշտպանության բանակի հյուսիսային ուղությամբ, կօգտագործվին նաև թուրքական արտադրության ԱԹՍ-ներ։ Հակառակորդի օդուժը կգործի հերույեն չմտնելով հոգ միջոցներու խոցման դիրույթ, կգիրարվին օդցամաք հերահար հրթիրներ։ Օդաչուներու թուրքերենով խոսակցությունները արձանագրված են, այս մասին ֆեյսբուքյան իրաչին գրած է պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արձերուն Հովանիսյանը։
Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույցուն է ցերել The Washington Post-ին հետ, որտեղ անդրադարձրել էր Լեռնային Ղարաբաղի մեջ Ադրբեջանի սանցազ երծած ագրեսիային և պատերազմական գործողություններուն։ Ինչպես Արմեն Պրեսին տեղեկացուցին, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ գաբերու վարչութեն են, Հայաստանի Հանրապետության վարչապետը խոսել է նաև Թուրքիո ներքրավածության մասին։ Դեյվիդ Իգնատյուսի հոդվածը կներկայացնենք ստորև։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սրվող հագամարդությունը նոր վտանգավոր շրջադարձ արձանագրեց երեքշաբթի Թուրքիո կողմի հայկական մարտական ինքնաթիռի խոցման հետ կապված։ Հայաստանի Հանրապետության վարչապետը հարցազրույցի ժամանակ մտավախություն հայտնեց, որ արդյունքը Թուրքիան և Հայաստանը ավելի լայնածավալ պատերազմի մեջ կարող են ներքաշվել։ Այնինչ այսօր տեղի ունենա հայ ժողովրդի դեմ հայտարարված պատերազմ է, գբնթե Փաշինյանը։ Անսա, որ Թուրքիո հետ ունեցած պատմական հակամարտության պատճառով իր երկիրը այսօր կանգնած է էքսիստենցիալ սպառնալիքի առջև։ Պատասխանելով Հայաստանի հարավարեւ մուտքի մեջ գտնվող ադրբեջանական Նախիջևանեն հնարավոր հարձակման սպառնալիքի վերաբերյալ հարցով, Փաշինյանը սովորան ռազմական թրություն հայտարարած է, շեշտելով. «Մենք պետք է օգտագործենք բոլոր միջոցները մեզի պաշտպանելու համար»։ Ամբողջական հոդվածը հասանելի է հետևյալ հղումով. Արդագարգ ժողովի ընթացքին ընդունված համատեղ հրճակակիրին մեջ 15 անդամները կոչ կնեն անհաբա վերսկսիլ գարուցողական բանակցությունները։ Սեպտեմբերի 29-ին Մագյան վտանգության խորհուրդը միացայն հրճակակիր ընդունեց մարտերու անմիջապես դադարեցման վերապերյալ։ Արդեն երրորդ օրն է Ադրբեջանի և Արցախի միջև գնդանաթեժ մարտեր, գհաղորդե Ֆրանս Պրես գործակալությունը։ Անվտանգության խորհրդի 15 անդամները կարաչարգեն իրենց աջակցությունը գլխավոր քարտուղարի կողմէ, երկու կողմերու ուղղված գոչին անմիջապես դադարեցնել մարտերը, լարվածությունը թեթևացնելու և կարուցողական բանակցությունները անհապաղ վերսկսելու, նշված է անոնց հայտարարության մեջ Եվրոպական խորհրդի երկիրներու կողմէ պահանջված արտակարգ ժողովի ընթացքին։ Անոնք խիստորեն գտադաբարդեն ուժի գործադրումը և գցավին խաղաղ բնակչության շրջանին, մարդկային գորուսներու համար արդահայտելով խորհրդի մտահոգությունը Արցախի շփման քիզի երկայնքով լայնամասշտաբ ռազմական գործողություններու վերաբերյալ։ Գվերահաստատի անվտանգության խորհրդի լիակատար առաջակցությունը Եվրոպայան վտանգության և համագործակցության գազմագերբության ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներու կենտրոնական թերին և գոչ կնե գոմերուն սերդորեն համագործակցիլ անոնց հետ անհապա վերսկսիլ երկխոսությունը առանց նախատրիալներու։ Արևմտյան Հայաստանի գարսնանքին մեջ Թուրքիա-Հայաստան սահմանին գտնվող Արփաջաջր ամբարի Չուրի մագարտակի նվազելու հետ ի հայտ եկել են ուրարտական շրջանին պատկանող քերեզմանադուն մարդկային ոսկորներով։ Մշակութային ժառանգության փորձագետ և պատմապան Ֆարուկ Թորոնոğlu-ն հայտարարել է, որ Աքյաքայի և Արփաջայի շրջաններուն ունին շատ հին պատմություն։ Թորոնոğlu-ն այսպես մեկնաբանել է, եթե հաշվի առնենք, որ նաև քյողացիները գսեն այստեղ ուրարտացիներու երբեմնի քոյության մասին, ապա այս ամենը ուրարտացիներեն մնացած փաստի հավանական է։ Սակայն ուսումնասիրությունները թեր գշարունակվին, երբ ուսումնասիրվին քերեզմանաքարերն ու մարդկային ոսկորները, հստակ եզրակացություն կունենան։ Մենք գիտենք, որ ավելի վաղ ջրամբարի Չուրի մագարտակիչն էլ է յետ ի հայտ եկած էր Քարաքյոփրուն, Սև Գամուրջը, որոշ պատմական վայրեր նույնպես հայտնված են։ Տարածքը ընդհանուր արմամբ պահպանության տակ կգտնվի և ձեռնարկված են անհրաժեշտ նախազգուշական միջոցներ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Գարին Համույթ Քոչարի։ Դեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայթ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։